Սիրելի ընկերներ, Լեգալ Հայաստանը, ինչպես միշտ, այս տարի եւս չի դադարել հավատարիմ մնալ իր արժեքներին եւ իրականացրել է բազմաթիվ բարեգործական ակցիաներ, օգնելով մեր հայրենակիցներին թեթեւացնել նրանց առօրյա հոգսերը եւ հոգալ ֆինանսական ծախսերը։ Այս տարի մեր բարեգործական ակցիաների շրջանակներում բազմաթիվ կարիքավոր ընտանիքներ ստացան անհրաժեշտ կենցաղային ու ֆինանսական նվերներ։ Մենք իրականացրինք մեր հետևորդների բազմաթիվ երազանքներ, նվիրելով հանգստի ուղևորությունից մինչև PlayStation 5 խաղային համակարգիչ։ Իրականացան բազմաթիվ երազանքներ եւ իղձեր։ Մաքուր Հայաստան նախաձեռնության շրջանակներում իրականացրինք նաեւ մեծ ծառատունկ, որի շրջանակներում տնկվեցին բազմաթիվ ծառեր։ Դրանք տարիների ընթացքում կօգնեն Երևանի մաքուր օդի ձևավորմանը, կլուծեն փոշու եւ աղտոտվածության նվազեցման խնդիրը եւ կդառնան ապագա սերունդների համար կենսունակ միջավայր։ Ի դեպ, այս տարի լրանում է մեր յութուբյան ալիքի բացման մեկ տարին, որի ընթացքում ձեզ հետ կիսվել ենք բազմաթիվ բացահայտումներով, նոր տեսություններով ու գիտելիքներով, ինչպես նաև անդրադարձել բազմաթիվ արատավոր երևույթների։